Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ձեր մասնակցության և հետաքրքրության համար, որ դուք ցուցաբերում եք ուսակցությունների մասին օրենքի քննարկումների հանդեպ. Սա այն բացառիկ օրենքներից է, որի կիրարկման փորձը ես անձամբ ունեմ, և իմ մոտեցումները, որ հիմա կներկայացնեմ, հիմնված են անձնական և գործնական փորձի վրա. 2015 թվականին ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության համահիմնադիրներից եմ եղել, եղել եմ կուսակցության վարչության փոխնախագահ և վարչության անդամ։ Եվ գործնականում եմ պատկերացնում, թե ինչպես պետք է օրենքն աշխատի, որպիսի օգնի, որ կուսակցություններում ամրանա ներքին ժողովրդավարությունը, որպիսի կուսակցությունները լինեն ներառական, կայանան որպես քաղաքական ինստիտուտներ, լինեն կայուն, հետևողական և հաշվետու։ Իհարկե, շատ բան կախված է կուսակցությունների դավանած արժեքներից, դրանց ամրությունից, հիմնադիրների սկիզբ դրած ավանդույթներից, ղեկավար կազմի որոշումներից, կուսակցության անդամների ակտիվությունից և պահանջատիրությունից, կանոնադրությունից, սակայն կուսակցություններին տրված բավականին մեծ ինքնավարության հանդերձ, որը պահպանվելու է և պետք է պահպանվի, կարծում եմ, որ պետք է օրենքով ամրագրենք որոշակի կանոններ և սկզբունքներ, որոնք ընդհանուր և պարտադիր պետք է լինեն բոլոր կուսակցությունների համար։ Որոշակի կանոնների ու սկզբունքների համընդհանուր պահանջը կարևոր է, որովհետև մեր օրենքներով սահմանված ընտրակարգով կուսակցությունները միակ մեխանիզմն են, որով քաղաքական ուժերը մասնակցում են ընտրությունների, կազմակերպում տեղական ինքնակառավարում, ձևավորում խորհրդարան և կառավարություն։ Հետևապես շատ կարևոր է, թե ինչ սկզբունքներով է ղեկավարվում այդ կուսակցությունը։ Կներեք, բայց ես չեմ հավատում, որ այն կուսակցությունը, որը չունի ներքին ժողովրդավարության կանոններ և փորձ, տանձնելով երկրի կառավարումը, կարող է երկիրը առաջնորդել ժողովրդավարության ճանապարով։ Որովհետև այդ կուսակցությունը իր ներսում չունի պատկերացում, թե ինչ է ժողովրդավարությունը և ինչի համար է այն պետք։ Ես չեմ հավատում, որ կուսակցությունները, որոնք մերժում են ներքին ընտրությունների միջոցով ղեկավար կազմի ձևավորումը, ներքին ընտրություններով ընտրական ցուցակների ձևավորումը, երկիրը կառավարելիս կապահովեն պայմաններ արդար և ազատ ընտրությունների համար։ Ես չեմ հավատում, որ այն կուսակցությունները, որոնք չեն դրսևորում կանանց և տղամարդկանց հանդեպ հավասար անխտրական խոսք և վարքագիծ, ստանձնելով երկրի կառավարումը կարող է գրեթե հավասարաչափ կանանցից և տղամարդկանցից բաղկացած քաղաքացիների համար իրապես ապահովել հավասար իրավունքներ։ Այսպիսով կարծում եմ, որ կան հարցեր, որ կուսակցությունները անկախ իրենց գաղափարների տարբերություններից, անկախ իրենց ղեկավարների պատկերացումներից ու նախապատվություններից պետք է պարտադրված լինեն լինել ժողովրդավար ու հավասար անխտրական հնարավորություններ ստեղծեն և կանանց և տղամարդկանց համար։ Եվ այս հարցերը չպետք է լինեն առանձին ղեկավարների քմահաճույքի դաշտում, որտեղ կոռումպացված խտրական ոչ ժողովրդավար կուսակցությունները չպետք է շանս ունենան քաղաքական գործընթացներ զարգացնել Հայաստանում կամ նույնիսկ ինչպես հաճախ տեղի էր ունենում քաղաքական գործընթացների իմիտացիա անել։ Ահա այս նախաբանից հետո հնչեցնեմ իմ երկու հիմնական առաջարկները։ Առաջին առաջարկում եմ կուսակցությունների ղեկավար կազմերի ձևավորման ժամանակ գործի սեռերի ներկայացվածության ապահովման սկզբունքը։ Եվ դա կարող է լինել երկու տարբերակով։ Կամ օրենքով պարտադրել, որ ղեկավար կազմում կամ կոլեգիալ խորհրդում լինի սեռերի ներկայացվածություն, ասենք առնվազն 3% ներկայացվածություն, կամ այլ ընտրանքային մոտեցում, օրենքով պարտադրել, որ սեռերի ներկայացվածության սկզբունքը ամրագրվի կուսակցությունների կանոնադրության և ծրագրի մեջ, որպեսզի ինքնավարության հարցերի հետ կապված խնդիր չառաջանա։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ շատ կուսակցություններ ինքնակամ են որդեգրում այդ սկզբունքը, դա ամրագրելով իրենց կանոնադրություններում։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ներկայացնել փաստարկներ, թե ինչու է այսօր սեռերի ներկայացվածության սկզբունքի ամրագրումը լինի օրենքով, թե կանոնադրությամբ հրամայական։ Հավատացեք, որ հեչ հաճելի չէ, որ ես ստիպված եմ այս փաստարկները ներկայացնել, բայց քննարկումների ժամանակ հարցեր առաջանցան, թե ինչու պիտի մենք ամրագրենք։ Որովհետև կանայք պետք է զբաղեցնեն որոշումներ կայացնող պաշտոններ, քանի որ նրանք կազմում են բնակչության կեսը։ Եվ այսպես է արդար, հակառակը անարդար է։ Կանայք ունեն կեսաբանական և սոցիալական գործոններով պայմանավորված տարբերվող փորձ,
որը նույնպես պետք է ներկայացված լինի և կուսակցություններում, և խորհրդարանում, և կառավարությունում։ Կանայք և տղամարդիկ տարբեր հարցերում ունեն երբեմն հակասական շահեր, և այդ շահերի ներկայացվածությունը կարող է հանգեցնել հավասարակշռված որոշման, հանրության բոլոր անդամների համար ընդունելի որոշման։ Որպեսզի կանանց բարձրաձայնված հարցերը լուծում ստանան, արդյունք լինի, կանանց ներկայացվածությունը պետք է հասնի որոշակի կրիտիկական մակարդակի։ Եթե ներկայացվածությունը կրիտիկական չէ, այն ձևական է։ Եվ հաջորդ առաջարկս վերաբերում է կուսակցությունների ղեկավար կազմի ձևավորմանը։ Ներկայումս գործող կուսակցությունների մասին օրենքը պահանջում է, որ կուսակցությունը իր կանոնադրության մեջ սահմանի, թե ինչ կարգով է ձևավորելու կուսակցության ղեկավար կազմը և ինչ կարգով են ձևավորվելու ընտրական ցուցակները։ Հիմա օրենքով կա կամայական գործելու որոշակի դաշտ և փաստացի տեղի ունենում այն, ես անվանում եմ կամայական, կարելի անվանել ազատ, նաև, որ հաճախ կուսակցության առաջնորդն է միաձայն որոշում, թե ով լինի կուսակցության ղեկավար կազմում, ղեկավար կազմը տարիներով կարող է չփոխվել, կուսակցության ղեկավարը կամ ղեկավար կազմը որոշում է ընտրական ցուցակը, թե որ թեկնածուն որտեղ կլինի։ Ես կարծում եմ, որ այդպես են կուսակցությունները կոռումպացվում, լճանում, վերածվում բիզնես կազմակերպությունների, կուսակցության անդամները սկսում են առաջնորդվել նեղ անձնական և խմբային շահերով, անտեսելով հանրային շահը։ Եվ որպես ժողովրդավարության գործիք, մենք նկատի ունեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իր ղեկավար կազմը միշտ ընտրել է պատվիրակների միջոցով, փակ քվեարկությամբ։ Շատ են խոսել կուսակցության կողմից ընտրական ցուցակների ձևավորման ընթացքում նախնական ներկուսակցական ընտրությունների կամ այսպես կոչված primaries-ների ներդրման գաղափարի մասին և նաև արել ենք այդպես, մենք ունենք այդ փորձը։ Միշտ չենք կիրառել տարբեր պատճառներով, բայց ունենք։ Եվ ես շարունակում եմ պաշտպանել այս գաղափարը և առաջարկում եմ, որ նորից կամ օրենքով պարտադրել կուսակցություններում ղեկավար կազմի կոլեգիալության և ժողովրդավար մեթոդներով ընտրության սկզբունքը կամ նորից որպես այլընտրանքային տարբերակ կարող ենք նախատեսել, որ կուսակցությունները իրենց կանոնադրություններում ամրագրեն իրենց ղեկավար կազմերի ձևավորումը ժողովրդավար սկզբունքներին համապատասխան։ Իսկ դա ներքին ընտրությունն է փակ քվեարկությամբ, գոնե ամբողջ աշխարհում այդպես է լինում։ Եվ հասկանում եմ, որ այս մոտեցմանը գուցե դեմ լինեն այն քաղաքական ուժերը, որոնց անդամները գաղափարական հենքով չեն հայտնվել կուսակցությունում և չեն կարող ինքնուրույն որոշում ներկայացնել, բայց ես գալիս եմ այն մտքից, որ կուսակցություններում պետք է գաղափարական մարդիկ լինեն և չարաշնորթվեն նեղ անձնական գաղափարային շահերով։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա առողջ կուսակցություններ, մենք չենք ունենա առողջ քաղաքական դաշտ և քննարկում։ Իմ այս և այլ առաջարկները գրավոր կներկայացնեմ համակարգող խմբին և հետամուտ կլինեմ, թե ինչպիսի արձագանքներ կլինեն այդ կապակցությամբ։ Շնորհակալ եմ։